Բարև ձեզ, բարեկամներ, Բաց TV-ն է եթերում, ողջունում եմ բոլոր նրանց, ովքեր ամեն օր Բաց TV-ի հետ են, սպասում են մեր նոր ծրագրերին. Գիտեք, այսօր կարելի է ասել մեր եթերում, մենք առաջին անգամ հյուրընկալում ենք բավականին հետարքիր մի ինքնատիպ անձնավորության, ով քաղաքագետ է, քաղաքական գիտությունների տեխնացու Գուրգեն Սիմոնյան. Բարև ձեզ. Բարև ձեզ. Գուրգենը դասավանդում է Եվրոպական համալսարանում, Հայաստանի գիտությունների ազգային ակադեմիայում, մի խոսքով բավականին կիրթ, հաճելի երիտասարդ և հատկապես գեղեցիկ սերը ներկայացուցիչներին խնդրում եմ ուշադիր եղեք, Գուրգենը դեռ ամուսնացած չէ, բայց շատ ինքնատիպ ու հետաքրքիր անձնավորություն է։ Գուրգեն, Բաց TV-ում ես, Բաց TV-ին, որտեղ դու քեզ միշտ պիտի ազատ զգաս, ճիշտ է, այսօր առաջին մուտքն է, բայց ես համոզված եմ, չգիտես ինչու, որ մենք քեզ հետ բարեկամություն ենք անելու և դու պարբերաբար մեզ հյուրընկալվես։ Սիրով, մեծ սիրով։ Ասեմ նաև, որ մեր սկզբունքը քեզ ծանոթ է, բաց, անկեղծ, ազնիվ, թափանցիկ, զրույց միշտ և այն ամեն ինչի մասին մտածում ես, կարող ես իրերը միշտ անվանել մեր եթերում իրենց անունով։ Ոչինչ չի կաշկանդում, չէ՞ քեզ։ Բացարձակապես ես սովոր եմ, որ միտք արտահայտելուց ասեմ այն, ինչին հավատում եմ սկզբունքորեն, և փորձում եմ երբևիցե ոչ հաճոյանալ, ոչ թեպետ և բարեկրթության կանոնները պահպանելով, աշխատում եմ ասել և հանրությանը ներկայացնել այն մտքերը և այն վերլուծությունները, որոնք որ ես ինքս եմ համարում դրանք ճիշտ են, և հավատացած եմ ինքս դրանցում։ Դե, Բաց TV-ն ռենգեն ապարատի հատկություն ունի, հեռուստատեսը քեզ մի անգամից կընդունի կամ հարցականի տակ կդնի, ես հույս ունեմ ավելի շատ կընդունի։ Տես, իրավիճակը երկրում իսկապես շատ խառն է ու բարդ, հատկապես երկրի առաջին դեմքի վերջին օրերի մի քանի ելույթները շատ այսպես անհասկանալի իրավիճակ են ստեղծել մեր քաղաքական դաշտում։ Այ անդրադառնանք ներկայ իրավիճակին մի քանի խոսքով, խնդրեմ։ Շատ արդարացիորեն դուք նշեցիք, որ երկիրը իրավիճակը խառն է, միանշանակ այդպես է, և մենք գիտենք, որ 2020 թվականի պատերազմական իրադարձություններից հետո Հայաստանի Հանրապետությունում պետական կառավարման համակարգում և առ հասարակ ռազմաքաղաքական իրավիճակների համատեքստում բավականին վտանգավոր ժամանակահատված ենք ապրում, երբ մեր ազգը պետք է գիտակցի, որ տվյալ օրհասական իրավիճակում մենք պետք է կարողանանք համախմբվել պետության շուրջ, և մի քանի սկզբունքային հիմնախնդիրներ կան, որ դարեր ի վեր հայ ազգը իր կենսափորձից և պատմական հարացույցից ելնելով կարողացել է հասկանալ, որ դրանք աքսիոմատիկ ճշմարտություններ են։ Առաջինը, որ կուզենամ շեշտադրել, դա անկախությունն է, պետական անկախությունը և պետության ինքնիշխանության պաշտպանությունը, դա կարմիր գիծ է, և մենք ազգովի պետք է հասկանանք, որ մեր պետականության անկախությունը, դա մեր գոյաբանական հիմնախնդիրների պաշտպանության կարևորագույն, ամենակարևորագույն առանցքային հիմնահարցն է, որ մենք պետք է կարողանանք պաշտպանել։ Նաև ավակ սերնդի ներկայացուցիչները, նաև պատմությունից մենք գիտենք, որ երբ որ Հայաստանի Հանրապետությունը իբրև կցորդ եղել է տարբեր պետությունների, տարբեր տերությունների ծայրամասային վարչատարածքային միավորը, բոլոր հնարավոր եղանակներով ոտնահարվել են հայ ազգի շահերը և իրավունքները, մենք դա շատ լավ գիտենք պատմությունից, և Օսմանյան կայսրության ծիրում, և ռուսական կայսրության ծիրում, և պարսկական կայսրության ծիրում, երբ կորցրել ենք մեր ինքնիշխանությունը, միշտ ոտնահարվել են մեր իրավունքները։ Այսօր մենք 21-րդ դար հասցրել ենք 20-րդ դարից սկսած, անկախ պետություն, որի համար պետք է պայքարենք։ Անշուշտ ես համոզված եմ, որ մեր ժողովուրդը ցանկանում է խաղաղ ապրել, մեր ժողովուրդը ցանկանում է արարել և իր պատմական բնորանում առանց որևէ վտանգի իր կյանքը կերտել, բայց ցավոք սրտի իրողությունները այնպես են դասավորվել, որ մենք զոհողությունների ժամանակահատված ենք ապրում, և այդ զոհողությունները վառ օրինակը մենք տեսել ենք 30 տարիների ընթացքում, որը հենց Եռաբլուր, երբ որ մենք այցելում ենք, տեսնում ենք, դա մեր 30-ամյա անկախության զոհողություններն են, և 2020 թվականի մեր կորուստները, որոնք որ իրենց կյանքը նվիրաբերեցին հանուն անկախության։ Ինչու եմ սա ասում, որպեսզի մենք հասկանանք, բացի ռեալ քաղաքական բաղադրիչը, ունենք նաև բարոյական մաս, որ սրբությունների մակարդակով մենք պետք է այդ երկու կարևորագույն սկզբունքը պահպանենք ու աշխատենք և
պաշտպանենք պետության անկախությունը։ Մյուսը, որ ես ցանկանամ առանձնացնել, դա մեր ազգային իղձերն ու երազանքներն են, որոնք ժամանակի մեջ հազարամյակներ ի վեր են գործում եւ տվյալ սերունդը պետք է բազմակի անգամներ մտածի արդյոք լիազորված է անցած սերունդներից ստացած այդ իղձերն ու երազանքները, որոնք իրավաքաղաքական առումով որևէ կերպ չեն պղծվել մինչ այսօր, ժամանակակից քաղաքականության սխալների կամ թուլության կամ տկարության պատճառով պետք է կասկածի տակ դրվեն։ Մենք պետք է հասկանանք, արդյոք մենք իրավասու ենք տվյալ սերունդը, ել չեմ ասում կառավարող օղակները, որոնք թեպետ եւ օրինական ընտրություններով եկել դարձել են իշխանություն եւ անընդհատ փորձում են ասել, որ նրանք լեգիտիմ են, բայց եկեք մի ճշմարտություն հասկանանք, որ քաղաքագիտության մեջ լեգիտիմությունը չի վաստակվում մեկ ընտրություններով։ Դա հարափոփող երևույթ է, եւ ժամանակի ընթացում դու կարող ես ձեռք բերել լեգիտիմություն եւ նույնքան նույն հաջողությամբ կարող ես կորցնել լեգիտիմություն։ Այսինքն, ինչ կուզենամ ասել, որ 2021-ին ընտրությունների վերջնարդյունքում, երբ որ կառավարությունը ստանձնեց իր լիազորությունները, այդ լեգիտիմությունը տատանվել է սինուսոիդայի տրամաբանությամբ։ Եվ նրանք իրավունք չունեն ուղակի շահարկել ասել լեգիտիմությունը, որ մենք ունենք, մեզ հնարավորություն է տալիս Հայաստանի Հանրապետության անկախության հռչակագրով անգամ ֆիքսված սկզբունքները անտեսել եւ ստեղծել նոր իրողություններ, որոնք բավականաչափ կասկածելի կլինեն երկարաժամկետ հարացույցում հայ ժողովրդի ապագայի համար։ Սա է խնդիրը ամբողջ։ Գիտեք, այսօրերի հարցերի հարցը իհարկե նախ Արցախն է, Արցախի կարգավիճակը։ Շատ դիպուկ ասեց 2 օր առաջ Արցախի արտաքին գործերի նախարար Դավիթ Բաբայանը. Արցախը ունի ապագա Ադրբեջանի կազմում, եւ պատասխանեց, այո, ունի, դա ցեղասպանությունն է։ Այսինքն, մենք նորից փաստացի կանգնած ենք մեր ժողովրդի մի հատվածով ցեղասպանության շեմին։ Ինչ ելքեր եք տեսնում։ Շատ ճիշտ եք ասում, ցեղասպանությունն է, եւ ցավոք սրտի 100 տարի է անցել մեր համազգային ողբերգությունից հետո, բայց կարծես մենք պատմությունից դասեր չենք քաղում, եւ մենք ունեինք մի աստվածային շանս, կարելի այդպես ձևակերպել, 30 տարվա ընթացքում հարաբերական խաղաղության պայմաններում կարող էինք ստեղծել արդյունավետ պետական կառավարման համակարգ եւ պետական ինստիտուտներ, որոնք հավասարակշռության եւ հակակշիռների միջոցով կարողանային ռացիոնալացնել քաղաքականությունը եւ ստեղծեն այն անվտանգային բազան, որի վրա կխարսխվեր մեր անվտանգային համակարգը։ Լուծումը այսպես է. Նախ ներկայիս իշխանությունները պետք է հասկանան, որ ընտրությունը պատերազմի եւ խաղաղության մեջ չէ։ Ընտրությունը պատերազմի եւ ցեղասպանության մեջ է։ Պատերազմը մենք գիտենք արհավիրք է, բայց եթե դու այլընտրանք չունես քո սեփական ազգային ֆիզիկական անվտանգությունը հոգալու, դու քո պատերազմից իրավունք չունես փախչես, որովհետև 2000-ամյա աքսիոմատիկ ճշմարտություն կա, որ դեռ Սունցզիից է գալիս, դուք գիտեք, որ Սունցզին ռազմարվեստի մեծ վարպետ է, որ ժամանակակից տերություններ կան, որ հենց ամբողջ ռազմաքաղաքական ռազմավարական փաստաթղթերը հիմնում են Սունցզիի գաղափարախոսության վրա, օրինակ Ռուսաստանի Դաշնությունը իր ամբողջ ռազմավարական հայեցակարգային փաստաթղթերը հիմնել է Սունցզիի վրա։ Ինչ է ասում 2000-ամյա ճշմարտությունը։ Եթե դու թույլ ես եւ քո թշնամին ուժեղ է, ապա դու պետք է ամեն արժանապատիվ բան անես, որպեսզի բախում չլինի։ Բայց եթե դա չի ստացվում եւ բախումը այնուամենայնիվ լինում է, ապա դու չպետք է փախչես քո պատերազմից։ Եթե դու չես փախչում քո պատերազմից, անգամ եթե պարտվում ես, դու շանս ես վաստակում ապագայում նորից վերակերտելու քո քաղաքական համակարգերը, բայց եթե փախչում ես, քեզ բաժին հասած պատերազմից, դու կորցնում ես հնարավորությունը երբևիցե սուբյեկտ դառնալու եւ վերանում ես քաղաքական քարտեզից որպես այդպիսին։ Մենք կանգնած ենք այդ դիլեմայի առաջ եւ մեր իշխանությունները շատ լավ հասկանալով, որ հարաբերակցությունը մեր օգտին չի եւ հավանական թշնամին ահռելի մեծ հզորություն ունի ի համեմատ մեզ, եւ մենք բազմաթիվ բաց թողնված հարցեր ունենք, որոնք որ լուծված չեն, բայց դրա հակակշիռը խաղաղությունը չէ, դրա հակակշիռը ցեղասպանվելն է։ Մենք պետք է դիմենք այդ ինքնապաշտպանության, թե չէ, եւ պետք է հասկանանք, որ թուրքական քաղաքակրթությունը սահմանափակվելու հակում չունի։ Նրանք ցանկացած բան, երբ որ ստանում են, պահանջում են ավելի շատ, տալիս էլ ավելի շատ, պահանջում են ամբողջը։
Turcakan քաղաքակրթությունը միայն դիմակայություն է հասկանում եւ մենք գիտենք որ Սարդարապատի հաղթանակների շնորհիվ թուրքական քաղաքականությունը հրաժարվեց տարածաշրջան մուտք գործելուց ֆիզիկապես չկարողացավ 70,000-անոց Ղարաբեքիրի բանակը մենք կարողացանք կանգնեցնել դա էր պատճառը որ Հայաստանի Հանրապետությունը վաստակեց նաեւ իրավունք լինել կցորդ խորհրդային միության ունենալ հանրապետության կարգավիճակ այլապես մենք որպես գուբերնիա այդպես կներառվեինք եւ ըսկի մեզ թույլ էլ չէին տա որ պետական բաղադրիչներ ունեցող որոշակի ինստիտուտներ զարգացնենք եւ այլն մենք պետք է մեր պայքարը միջև վերջ տանենք եւ մեր սերունդին ա բաժին հասել այդ ողբերգական իրողությունները պետք է եթե ժամանակները այնպես են դասավորվել որ ծնվել ենք հիմա պետք է տանենք այդ խաչը միջև վերջ Գիտեք, հայ-թուրքական հարաբերությունների վերջին զարգացումները ցույց են տալիս, որ թուրքերը իսկապես բավականին ակտիվացել են Չաուշեոգլու հայտարարությունները, որ մենք հայերի բարեկամությունը մեր ապահովենք, մենք առաջարկում ենք այդ հանդիպումները մեր երկու երկրների պատվիրակությունների միջև ոչ թե երրորդ երկրում անել, այլ Թուրքիայում կամ Հայաստանում, բայց մեր հայ գործընկերները չգիտես ինչու չեն համաձայնվում. Այ սա ինչ մտածում է ներքին վախ կա եւ կաշկանդվածություն նախ սկսենք նրանից որ ես չեմ հավատում որ դեռևս հայ-թուրքական հարաբերություններ որևէ ձևաչափում կա կոնտակտներ կան այդ կոնտակտների վերջնարդյունքում ուզում են ինչ-որ հարթակներ ձևավորեն, որը որ կստեղծի հիմք նաև դիվանագիտական հարաբերությունների։ Դուք նկատած կլինեք, որ թուրքերը հավասարիպես մեզ չեն վերաբերում, որտեղ նախ նրանք մեզ հայտարարել են որպես Օսմանյան կայսրության դավաճաններ, եւ հիմա էլ թուրքաբնակ հայերին նրանք դավաճան են համարում, եւ հայ ժողովուրդը այդ պետական եւ ռազմաքաղաքական ներուժը չունի, որ պարտադրի նրանց թուրքերին գան նստեն սեղանի շուրջ։ Այստեղ ես որպես վերլուծաբան հիմքեր ունեմ կասկածելու, որ այս երկխոսության հիմնական պատճառը նա է, որ տարածաշրջանից Ռուսաստանը պարզապես դուրս է գալիս, Եվ քանի որ Ռուսաստանը դուրս է գալիս տարածաշրջանից, կախված իր ռազմաքաղաքական խնդիրներով պայմանավորված է դուրս գալիս։ Միացյալ Նահանգները իր սեփական շահերը սպասարկելու համար դրդել է Թուրքիային ուղիղ երկխոսության մեջ մտնել հենց Հայաստանի Հանրապետության հետ։ Իմ կարծիքով ես ամեն դեպքում տեսնում եմ Միացյալ Նահանգների միջամտությունը, թեպետ լատենտ միջամտությունը ակնառուչ էր, որպես ակնառու միջամտություն կարող եմ ասել, եթե հիշում եք 2020 թվականից հետո, երբ որ Բայդենը դարձավ նախագահ, երթմնակալությունից հետո ինքն անմիջապես հայոց ցեղասպանությունը ճանաչեց։ Եվ այդ ճանաչման քաղաքական փաստը մենք կարող ենք արձանագրել, որ ճանաչումից հետո թուրքական ռազմաքաղաքական ընտրանու հռետորաբանությունը կտրուկ փոխվեց։ Եթե միջ այդ Էրդողանը բավականին կոշտ հայտարարություններ էր հնչեցնում, որ Հայաստանը կջնջեն, կոչնչացնեն եւ այլն, Ադրբեջանի հետ եթե հաշվի չնստի խնդիրներ կունենա, ապա Բայդենի ճանաչումից հետո փաստացիորեն Էրդողանի հռետորաբանությունը մեղմվեց եւ այդ կոմունիկացիան սկսեց հարթվել այդ ուղությամբ։ Բայց ես համոզված եմ, որ սա կարճաժամկետ ծրագիր ունի, մոտև ես վերջերս մենք գիտենք, որ նրանք հայտարարեցին, որ հայ-թուրքական հարաբերությունները ուղիղ համեմատական են հայ-ադրբեջանական հարաբերություններին, եւ հայ-ադրբեջանական խաղաղության չակերտավոր, ասենք, դաշնագրի չկայացումը, որը ես գրեթե համոզված եմ, որ չի կայանալու, Եվ ոչ այդքան մեր մեղքով, որքան հենց ադրբեջանցիների ցանկությունների պատճառով, եւ անգամ եթե ես կարծում եմ Նիկոլ Փաշինյանը համաձայնի ամենախայտառակ պայմաններին, ադրբեջանցիները կփորձեն էլ ավելի շատ պահանջել։ Նրանք փորձում են հիմա, ոնց որ ոսկին են փորձում ատամի տակ գցած, նրանք փորձում են ինչքանով կճկեն հայկական պետականությանը, հայկական էլիտային։ Թե հայկական էլիտան ճկվեց, նրանք ավելին են պահանջելու, բայց հայ ազգը որպես քաղաքական էլեմենտ, որպես պետականաստեղծ հանրույթ, պետք է իներտ չլինի։ Թե վերլուծաբանները, թե մտավորականները, թե քաղաքական գործիչները, թե հասարակ քաղաքացիները պետք է պահանջատեր լինեն։ Հասկացանք, որ հասարակ քաղաքացիները վստահության քվե են տվել հետ հեղափոխական ուժերին շարունակելու քաղաքական կուրսը։ Բայց հայ հասարակությունը պետք է նաև հասկանա, որ էլիտաները գալիս ու գնում են, բայց պետական իղձերն ու ցանկությունները, որոնք ձևակերպված են մեր նախնիներից, դրանք շարունակելու են լինել։ Եկեք հիմա ավարտի տակ եւ կասկածի տակ չդնենք այդ սկզբունքները։ Պետականությունը, ինքնիշխանությունը եւ մեր ազգային իղձեր ու ցանկությունները։ Ընդ որում, պարզունակ մի քաղաքական գործընթաց, եթե դուք ճանաչում եք Ադրբեջանի տարածքային ամբողջականություն եւ Թուրքիայի տարածքային ամբողջականությունը,
դուք մեկընդ միշտ խաչ եք քաշում Լեռնային Ղարաբաղի անկախ լինելու իրավունքին պատմական, գոնե եթե անկախություն չէ, ապա վերամիավորվելու մայր հայրենիքին, եւ խաչ եք քաշում երբևիցե ցեղասպանության հետևանքով հայկական պահանջատիրությանը։ Սփյուրքը պետք է ականջար լուր լինի։ Հայաստանյաց առաքելական Սուրբ Եկեղեցին իր բոլոր թեմական առաջնորդներով գիտական ողջ հանրույթը, ընդ որում սա համահայկական հարց է, ով ասեց, որ միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացիները պետք է նման ազգակերտիչ որոշումների տակ պատասխանատու լինեն և նախաձեռնեն։ Կառավարությունը Հայաստանի Հանրապետությանն է, բայց նա լիազորված չի լուծելու Լեռնային Ղարաբաղի ճակատագիրը և լիազորված չի լուծելու աշխարհասփյուռ հայության արդար պահանջը հայ դատի շրջանակում։ Այդ դեպքում Հայաստանի Հանրապետությունը որպես պետություն ոչ միայն իրավունք չունի, այլ նաև կձախողվի որպես պետություն հենց հայկականության մեջ, եթե ճանաչեց Ադրբեջանի և Թուրքիայի տարածքային ամբողջականությունը։ Դա չի կարելի անել ոչ մի պարագայում։ Ընդ որում լուծման եղանակներ կան, շատ պետություններ կան, որ միմյանց տարածքային ամբողջականությունը չեն ճանաչել, ունեն տարածքային վեճեր, բայց դիվանագիտական, հումանիտար, տնտեսական կապերը, կոմունիկացիան զարգանում է։ Եթե թուրքական պետությունները մեր նկատմամբ ազնիվ են տրամադրված, եկեք պայմանավորվենք, նախ դիվանագիտական առաքելություններ հաստատենք, տեսեք նրանք այդ նախապայմանների զատ կհամաձայնեն դիվանագիտական առաքելություն հաստատել, եթե չեն համաձայնում, ի սկզբանե արդարացիորեն խաղը չեն տանում։ Այդպես է պետք խաղալ, իմ կարծիքով, և մենք, ինձ համար գիտեք ինչն է զարմանալի, որ մենք լինելով հազարամյակների պատմություն ունեցող էթնոքաղաքակրթական մեծ մշակույթ ամբարած ազգ, տանուլ ենք տալիս մի պարզունակ դիվանագիտական խաղում, որով որ նախաձեռնել են երեկվա ժողովուրդները։ Ինձ համար դա անգամ սարկազմի հասնող ինչ-որ մի զարմանք է, որ ես չեմ կարողանում բացատրել ինչումն է հարցը, որ դեռևս Engels-ն էր ասում, չէ՞, որ Եվրոպայի ամենակարևորագույն առևտրական ժողովուրդներից մեկը հայերը։ Իսկ առևտուրը մենք գիտենք դիվանագիտության կարևորագույն բաղադրիչը առևտրի դա դիվանագիտությունն է, երբ որ դու առևտրական լինելով կապեր ես հաստատում, կոմունիկացիայի մեջ ես մտնում այլազգիների հետ, և համոզելու ձիրք կա տեղ, որ քո պրոդուկտը կարողանան գնեն և այլն։ Վաղնջենական ժամանակներից ենք մենք հայտնի որպես առևտրական ժողովուրդ և դիվանագիտության մեջ տանուլ ենք տալիս։ Սա սարսափելի մի իրողություն է 21-րդ դարում, թվում էր, թե տեխնոլոգիաները և գիտությունը, որ այսքան հասու է, պետք է կարողանար այդ շերտը մեզ մոտ ավելի զարգացած լիներ, քան պաշտպանության նախարարությունը, քան բանակը, որպես այդպիսին։ Հայերը դիվանագիտությունից լավ են, կարողանում են համոզել գոնե անհատական մակարդակով Սփյուռքում մենք գիտենք, թե ինչ հաջողությունների են հասնում։ Այդ դեպքում ո՞րն է խնդիրը, որ մեր պետական դիվանագիտությունը նման ձախողումների շարք ստեղծում, ես զարմանում եմ ուղղակի ու պատճառը չեմ կարողանում հասկանալ։ Գրգին, պիտի ասեմ, որ շատ ցավալի փաստ եք արձանագրում, ավելին հիշատակեցիք հայ-ադրբեջանական հարաբերությունները, տեսեք վերջին շրջանում նորից ակտիվացել լկտի ասել է Ալիևը, ինչ հայտարարություններ ան, ես վերակառուցելու եմ Արցախը, այդ չկա Լեռնային Ղարաբաղ եզրույթ, կա Ղարաբաղի մի հատված Ադրբեջանի կազմում, ես վերակառուցելու եմ Զանգեզուրը, արդեն իրեն այնպիսի իրավունքները վերապահում, այնպիսի հայտարարություններ անում, կարծես հազարամյակների պատմություն ունեցող մեր երկրի նման, ասենք, պետությունը ծնկի է եկել այդ տականքի առաջ և չես էլ հասկանում, լավ, որքան կարելի է հանդուրժել նման հրատարակությունը։ Գիտեք ինչ, ինձ միշտ թվացել է, եթե մենք ապրեինք մի իրավիճակում, երբ որ բնական թշնամիներ չունենայինք, մեր հասարակությունը ցոփուշովայտ կյանքով կտարվեր և մենք չենք զարգանա, և նեոկոնսերվատորների տեսության մի հիմքա, որ անպայման պետք է արտաքին թշնամու մի գործոն լինի, որ հասարակությունը զարգանա։ Մենք չգիտես ինչու ներքին խնդիրներով այնքան ենք տարված և մարդիկ պարակտված պայքարում են միմյանց դեմ, որ մոռանում են, որ գոյաբանական խնդրի առաջ են կանգնած արտաքին թշնամու կողմից։ Այո, Ալիևը շատ լավ հասկանում է մի սկզբունք, որ միջազգային հանրության հիշողությունը կարճ է, և նա հասկանում է, որ թեպետ և ճշմարտությունը այլ է, բայց ճշմարտությունը գիտեն մասնագետները։ Լայն զանգվածները կերակրվում են այն ինֆորմացիայով, որը որ տրամադրվում է։ Այդ կտրվածքով ինչքան ճկեք, ինչքան նենգափոխեք ինֆորմացիան, բոլորի մտքերում կտեղավորվի ձեր
տվյալները, որոնք որ դուք հաղորդում եք։ Եվ նկատի ունենալով մեր իներտությունը եւ հայկական պետականության իներտությունը եւ ինչու՞ չէ նաեւ ազգի իներտությունը, մենք էլ ենք բավականին անտարբեր։ Մեզ թվում է, թե մեր մասին բոլորը ամեն ինչ գիտեն եւ մանավանդ շարքային եվրոպացի քաղաքացիները, անգամ ռուս քաղաքացիները չգիտեն։ Բուհական մակարդակում, երբ որ մենք հորիզոնական կոնտակտ ենք հաստատում բուհական համակարգի հետ, ուսանողների հետ, դասախոսների հետ, ցավալի փաստ ենք արձանագրում, որ նրանք ճշմարտությանը չեն տիրապետում։ Եվ տիրապետում են այն ինֆորմացիային, որը տրամադրվում է։ Իսկ Ադրբեջանը ունենալով շատ հաջողված պետությունների օժանդակությունը, ասենք որ թուրքական պետությունը կարողանում է հաջողված ինստիտուտներ կառուցել, եւ իսրայելական պետությունն է կարողանում մեծ օժանդակություն տրամադրել, եւ նրանք էլ զարգացել են։ Ալիևը մրցունակ գիտելիքներ ունեցող առաջնորդ է եւ հասկանում է, այն ինչ մատուցես, նա էլ կստանաս։ Եվ նա կարողանում է պատմությունը նենգափոխել եւ ձևախեղել այն աստիճանի, որ հարմար լինի իրանց պետականությանը։ Հիմա ես իմ հարցազրույցներից մեկի ժամանակ մի հիպոթեզ շրջանառեցի։ Մենք գիտենք, չէ՞, որ Ադրբեջանը դա Շինցու տեղանուն է եւ չի համապատասխանում ներկայիս Ադրբեջանի անվանմանը։ Այսինքն Ադրբեջանը Արաքսից հարավընկած տարածք է եղել պատմականորեն, չգիտես ինչու 1928 թվականից հետո Արաքսից հյուսիս ընկած տարածքները կոչվեցին Ադրբեջան, բայց պատմական անվանում ունեն եւ պատմական անվանումը Շիրվան է։ Ինչն է խանգարում, եթե մենք մեր պետական շրջան փաստաթղթա շրջանառության մեջ, գիտական խոսույթում միմյանց մասին, երբ որ նկատի ունենք այդ երկիրը, անվանենք Շիրվան։ Պատկերացրեք, եթե մի 10 տարի, եթե մենք նրանց Շիրվան անվանենք, ադրբեջանցիներին էլ անվանենք Շիրվանցիներ, մի օր ինչ որ մի հետազոտող կհետաքրքրի, թե ադրբեջանցի ադրբեջանի թշնամի պետությունը ինչու է նրանց Շիրվան անվանում, կսկսի խորանալ, չէ՞, փորել տակը, հիմքերը մանգալ եւ այլն, կհասկանա, որ պատմական անվանումը այլ է, ապա տեղաբնակները ինչու են իրենց Ադրբեջան կոչում, որ պատմական ատրպատականի անվանում է։ Սա եւս մեկ բաղադրիչ է, որ առաջին հայացքից անկարևոր է թվում, բայց սատանան մանրուքներում է։ Եթե մենք անտեսում ենք մանրուքները, տանուլ ենք տալիս մեծ խաղի մեջ։ Եվ այդ մանրուքները շատ կարևոր են, բաղադրիչները եւ այլն, որ պետքա մենք լրջորեն ուսումնասիրենք եւ հասկանանք։ Մեկ այլ հանգամանք, եթե մենք մեզ անվանում ենք Կովկասյան պետություն, Հայաստանի Հանրապետությունը Կովկաս չէ, բայց քանի որ մենք արդեն մտնում ենք մի հարցի շուրջ, որ երկար կարելի է խոսալ եւ հիմքեր է տալ եւ այլն, առաջարկեմ, որ Ադրբեջան հետեւյալ ձեր հարցի բուն պատասխանը, որ Ադրբեջանի նախագահի լկտիությունը, ոնց որ դուք արդարացի օրեն նշեցիք, դա մեր պետականության ուղղակի անպաշտպանունակությունից է գալիս եւ թուլությունից։ Այն պահից, երբ որ մենք կկարողանանք մեր իրավունքները եւ շահերը հավուր պատշաճի պաշտպանել, ունենալ հզոր բանակ տարածաշրջանում, ընդ որում զանգվածային բանակ, որը որ ի վիճակի կլինի, եթե չասենք նվաճել պետություն, ապա ձախողել նրանց ռազմական պլանները, այդ դեպքում ռետորաբարությունը ավելի պոլիտկորեկտ կդառնա, ավելի քաղաքավարի կդառնա մեր հասցեին։ Այո, քանի որ պետություն բառը հիշատակեցինք, ուսինք մեր պետության, նրա ռազմավարական ծրագրերի մասին, ունենք ի դեպ մենք այդպիսի ծրագրեր, որոնք կարող են այս վիճակից երկիրը հանել։ Հարցը խորքային է իրականում։ Նախ ռազմավարական փաստաթղթերը, որպես հայեցակարգային փաստաթղթեր, իրանք տարանջատվում են, եւ կան երկարաժամկետ ռազմավարություններ, որոնք արևմուտքում ասում են grand strategy։ Այդ grand strategy կոչեցյալը արևմտյան երկրները, որոնք այդքան մեծ հասակ չունեն, ինչքան ասենք չինական պետությունն է, 30-ից 50 տարվա պարադիգմայով են գրվում։ Այն որոնք դրանք այն վերջնակետն են, թե տվյալ պետությունը ինչի է ձգտում համաշխարհային կտրվածքով, որպես այդպիսին այդ grand strategy-աներից ածանցվում են արդեն ազգային անվտանգության ռազմավարությունները, որոնք տարեկան փաստաթղթեր են, նախկինում երկարաժամկետ էին գրվում, բայց քանի որ աշխարհը հարահոս փոփոխվում է, 6 ամիս առաջվա աշխարհը լրիվ այլ էր, հիմա մենք ապրում ենք այլ աշխարհում, անգամ դուք նկատում եք, որ ռուս-ուկրաինական պատերազմի Թնջուկում 3-4 ամիս առաջվա աշխարհը այլ էր, հիմա արդեն այլ աշխարհում ենք ապրում։ Ռազմավարությունները պետք է փոփոխվեն եւ վերանայվեն։ Մեր վերջին ազգային անվտանգության ռազմավարությունը, որը որակական մեծ խնդիրներ էլ ուներ, ես որպես պրոֆեսիոնալ այդ հարցը լիազոր կառույցի շրջանակում դիտարկել նայել եմ, գրված էր 2020 թվականի պատերազմից առաջ։ 2020 թվականի պատերազմը աշխարհակահաղական եւ տարածաշրջանային իրողություններ փոխեցին։
Հետևաբար այդ փաստաթուղթը արդեն բարոյապես մաշված է եւ պետք է փոխարինել։ Բայց ռազմավարությունները իրավունք չունեն գրեն կառավարությունները, ռազմավարությունները պետք է գրեն ուղեղային կենտրոնները, որոնք որ գիտական հանրույթներ են եւ ինստիտուտներ են, որոնք պետական պատվերի շրջանակում մշակում են այդ փաստաթղթերը։ Եվ այդ գիտնականը այս պահից չի գրում փաստաթղթին, ինքը փաստաթղթի գրելու ամբողջ պրոցեսի մեջ ապրում է, իր հետազոտությունն է դա, իր աշխատանքն է դա։ Մենք չունենք այսօրվա դրությամբ նոր ազգային անվտանգության ռազմավարություն, դրանից ածանցվող ոլորտային ռազմավարություններ, եւ որպես այդպիսին այդ ռազմավարություններից բխող մարտավարական փաստաթղթեր կոնկրետ պրոյեկտների շրջանակում։ Սա է մեր խնդիրը, որ մեր պետությունը չի զարգանում, դոփում է տեղում։ Եվ եթե պետական մտածելակերպից ենք խոսում, անընդմեջ պետականություն ունեցող երկրները ունեն հետևյալ կարևորագույն բաղադրիչները, որոնց նրանց հարատևությունը եւ ազգային անվտանգությունը պաշտպանում են հավուր պատշաճի։ Առաջինը դա ռազմավարական ընտրանին է։ 1045 թվականից հետո, երբ որ Անիի անկումից հետո հայկական քաղաքակրթությունը կորցրեց իր քաղաքական ինստիտուտը, վերջին անգամ ունեցավ 20-րդ դարում, գիտեք, առաջին Հայաստանի Հանրապետությունը, երբ որ ստեղծվեց, եւ այդ անընդմեջության արդեն խաթարումը բերեց մի իրավիճակ, երբ որ մենք կորցրեցինք ռազմավարական էլիտան, որպես այդպիսին։ Մենք հիմա չունենք ռազմավարական էլիտա, մեր մոտ պատեհապաշտների իրավիճակային մի հանրույթ է ձևավորված, որ պահանջում են իշխանություն տարբեր նկատառում ես ելնելով։ Ես չեմ բացառում, որ ազնիվ մղումներ էլ կարող են լինել, բայց միայն ազնիվ մղումը բավարար չէ։ Ռազմավարական էլիտան դասիրակվում է, ստեղծվում է պետությունում, անընդմեջ ընթանում է, անգամ դինաստիաներ են ստեղծվում։ Մենք Միացյալ Նահանգներում գիտենք, որ այդպիսի դինաստիաներ, օրինակ Բուշերի ընտանիքը, չէ, իրանք ոնց որ դինաստիա են ստեղծել, որ այդ վերին իշխանությունը պատկանել է երկու անգամ, երկու անհատի Բուշերի ընտանիքի կամ Կենեդիների տունը, որ ասում են այդպիսին։ Այդ ռազմավարական ընտրանին մենք չունենք զուտ պետականության անդմեջության խաթարման պատճառով։ Մյուս կարևորագույն բաղադրիչը, որ ուզում եմ շեշտադրել, դա հատուկ տեխնոլոգիաներն են։ Ցանկացած պետություն, որը որ հաջողակ է, հաջողված է, իր սեփական տեխնոլոգիաներն է կարողանում ամբարել, կուտակել։ Դրանք ինչպես տեխնիկա տեխնոլոգիաների համատեքստում կարելի է նայել, այնպես էլ դիվանագիտական հատուկ տեղեկատվության եւ այլն։ Հատուկ տեղեկատվությունը որպես այդպիսին ինքը տեխնոլոգիա է, որը ամբարվում է պետության ծիրում։ Հաջորդը, որ կուզենայի ասել, դա պետական կառավարման համակարգի ինստիտուտի հավասարակշռություններն են։ Մեր մոտ իդեպ պետական կառավարման համակարգը սեպարատ գործող ինչ-որ մարմիններ են ստեղծել, որ ամեն մեկը իր համար զարգանում է, բայց ներառականություն գոյություն չունի։ Դա նաև սահմանադրական բացից է գալիս։ Իսկապես շատ հետաքրքիր հարց բարձրացրինք, բայց քանի որ մեր ծրագիրը ավարտվում է, վերջում մի հարց պարզապես, այսպես ասած, սպորտային հետաքրքրություն ելնելով եմ ուզում հարցնել. Ռուս-ուկրաինական հակամարտությունը դեռ երկար է շարունակվում։ Վերջին վերլուծությունների համատեքստում, երբ որ մենք նայում ենք, այո, ոնց հասկանում եմ, Ռուսաստանին ուզում ենք հաշել երկարատև ինչ-որ մի կոնֆլիկտի մեջ, որ միջուկային զենք կիրառելու հավանականությունը նվազեցնեն, բայց Պուտինը ժամանակ չունի։ Մանավանդ Ռուսաստանի տնտեսության ռեզերվը այդ աստիճանի մրցունակ չի, որ կարողանա ապահովի երկարատև այդ բալանսը, որովհետև գիտենք, ռուսական քաղաքացիները ցոփու շվայտ կյանքով հասցրել են ապրել, նրանք տարեկան երկու անգամ գնում էին հանգստանալու, սնվում էին նորմալ, փող էին գումար էին վաստակում, կարողանում են իրանց կյանքի հաճույքներից հետ չմնալ եւ այլն։ 6-7 ամիս հետո, երբ որ նրանք ծայրահեղ աղքատության մեջ կապրեն, դա ներքաղաքական մեծ խմորումների պայթյուն կառաջացնի հենց Ռուսաստանի ներսում, երբ որ նրանք կպահանջեն Պուտինից, թե որ սառնարանը դատարկվեց, մարդիկ ասելու են, այս պատերազմը մեզ պետք չէր։ Այո։ Եվ ամեն ինչ այսպիսի մի եզրույթ կա, չէ՞, վաղ թե ուշ սառնարանը հերոստացույցին հաղթում է։ Ճիշտ է։ Շատ շնորհակալ եմ, որ եկաք։ Ես եմ շնորհակալ։ Ես կարծում եմ, սա մեր վերջին հանդիպումը չէ, իսկապես հետաքրքիր է ձեզ հետ զրուցելը։ Սիրելի բարեկամներ, դուք երևի համոզվեցիք, որ այսօր մենք շատ ինքնատիպ քաղաքագետի վերլուծաբանի հետ զրուցեցինք, Գուրգեն Սիմոնյան, քաղաքական գիտությունների տեխնազու, բավականին համակրելի հաշելի ազնվորություն, որին ես կարծում եմ առաջիկայում դուք բաց TV անպայման նորից հանդիպելու առիթ կունենաք։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։
Շիրի բարեկամներ, այսօր այսքանը, ցտես ջուր։